կամ կողքորկի ապրում են կամ պատերազմում են։ Պարզապես թշնամանք մի քարոզ է։ Չվստահել են ամեն ինչին ինչ որ գրվածը, կամ ինձ ասել են հաջողություն, կամ ես եմ ասել հաջողություն։ Ոսես դե գրի էլի։ Օրինակ Լևոն Խեչոյան, օրինակ Վազգեն Սարգսյան։ Օ՜, է, շատ գարեջուր պիտի խմեմ։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն ներկայացնում է զրույց բոլորի համար հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այն պատրաստվում է Ամեկ+ հեռուստաընկերությունում։ Իմ հյուրը Մեսրոպ Հարությունյանն է։ Նախ նա կընտրի կտավ Ամեկ+ի գեղանկարների հավաքածուից։ Մեսրոպ Հարությունյան, գրող, հրապարակախոս, մեդիաֆորցագետ, ծնվել է Մեղրիում, ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտի ֆինանսահաշվային ֆակուլտետը, ապա ԵՊՀ բանասիրականը։ Նախ աշխատել է Ֆինբաժնում, ավելի ուշ թղթակցել Մեղրիի շրջանային Արաքս թերթին։ Եղել է Հայաստանի Հանրապետություն օրաթերթի գլխավոր խմբագրի տեղակալ, ապա գլխավոր խմբագիր։ 98-99 թվականներին Արմենպրես լրատվական գործակալության գործադիր տնօրենը։ Մեդիաֆորցագիտական գործունեությունը սկսել է Երևանի Մամուլի ակումբից և շարունակել Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեում։ Դասավանդում է Երևանի Բրյուսովի անվան պետական համալսարանում։ Պատմվածքների ու վեպերի 5 գրքի և լրագրողական էթիկայի ուսումնական ձեռնարկի հեղինակ է։ Դուք ընտրեցիք Անուշ Չուբարյանի դրվագը, ինչպես կատարեցիք ընտրությունը։ Միամիտ։ Հենց մտա այդ նկարների մեջ, սա անմիջապես աչքի զառնեց, երևի նրա համար, որ գինի կա, սափոր կա, և մի հատ հետաքրքիր, և մի հետաքրքիր դեմք աղջկա, կանացի դեմք, երևի դրա համար ընտրեցի, ու գույներն էին հետաքրքիր, մնացածներից տարբերվում էին, էլի։ Իսկ ինչպես կմեկնաբանեք այս դրվագների։ Մեկնաբանել ո՞նա, դուր ա գալիս, վերցնում ես, էլի, հա։ Իսկ ձեր կյանքում ինչ-որ մի դրվագ կա, որ փոխել է ձեր կյանքը։ Դրվակ չի, այսպես ասեմ, մարդիկ, իմ ստեղծագործական հատկապես կյանքում միշտ լավ մարդիկ են հանդիպել, միշտ, այդպես աստացվել, ես ինչ արեմ, այսինքն հանդիպել Այդին Մորիկյանի նման հրաշալի մարդը, որը ինձ հրավիրել է Երևան աշխատելու։ Այդինից առաջ ինձ հանդիպել են Մեղրու շրջանային Արաքս թերթի երկու իմ հրաշալի խմբագիրները, Արամայիս Սարգսյանն ու հետո Ռուբեն Պողոսյանը, այնտեղ պատասխանատու քարտուղար, Ռաֆիկ Ստեփան, որ ողջը, այսինքն այդ մարդիկ ինչ-որ ձևով ազդել են իմ վրա փոփոխությունների։ Հետո եղավ մի պահ, որ ասենք Գարունի խմբագրությունից 2000 թվականներին իմ շատ լավ բարեկամ գրականագետ Շողիկը Խաչատրյանը զանգեց, ասաց Գարունը մեր աշխատում, ինչու մեզ պատված չես տալիս, ասել ասեցի դե ախր վաղուց չեմ գրում, ասես դե գրի էլի, փոխեց մի անգամից, եթե այդ զանգը չլիներ, ես չնստեի ու Գարունի համար երկու պատված չգրեի, որոնք 2000-2001 թվականին տպագրվեցի, երևի երկրորդ գիրքս լույս չտեսնար, ես նրանից ոգևորված սկսեցի գրել, դա այդպես էլի, հետո իմ ընկերները, Բորիս Աշոտը, չգիտեմ, դուք, մնացածները, եթե ինչ-որ բան փոխել են, ոչ թե դրվագները, այլ մարդիկ, այն լավ մարդիկ, որոնց ես հանդիպել եմ, որոնք ինչ-որ ձևով խթան, այսինքն մարդկային լավ հարաբերությունները, այսպես ասեմ, եթե անպայման դիպվածներ են պետք, մարդկային լավ հարաբերությունները, մարդկանց հետ լավ հարաբերությունները կամ մարդկանց լավ վերաբերմունքը իմ նկատմամբ փոխել են, այն ինչ-որ բաներ փոխել են, շրջադարձել են ապահովել իմ կյանքում։ Գրող, հրապարակախոս, լրագրող, գարեջրի ու ֆուտբոլի սիրահար, պապիկ, թափառաշրջիկ, ինչպես դուք եք ձեզ ներկայացնում, այս դերերից ո՞րն է ձեզ համար ավելի հոգեհարազատ, կամ որտեղ եք, երբ եք ավելի ներդաշնակ զգում ձեզ։ Ու նաև ժամանակ, ասինքն այն ժամանակ, երբ որ ես ամբողջությամբ գրականությամբ եմ զբաղվում, ուրեմն այդ ժամանակ դա է, երբ որ ավելի շատ հոդվածներով եմ զբաղվում, ոնց որ հիմա, ուցե դա է, բայց դրան զուգահեռ հիմա նաև փորձում եմ ճամփորդել, ճանաչել Հայաստանը և Արևմտյան Հայաստանը, երևի այդ ժամանակ նաև ճանապարհորդը, դե գարեջուրը միշտ ամ։ Դուք նաև գարեջրի ոլորտում ակադեմիկոսի կոչում եք։ Չէ, մագիստրոս եմ ընդհանրում, մագիստրոս եմ, դեռ ակադեմիկոս հասնելու համար շատ գարեջուր պիտի խմեմ։ Լավ, դուք ավարտել եք Ժողովրդական ինստիտուտը, ժողովրդական լեզվով ասած, աշխատել Ֆինբաժնում, ապա անցել լրագրության, այս անցումը ինչով կբացատրեք։ Շատ պարզ, ժողովրդական ինստիտուտում սովորելու երևի երրորդ կամ երրորդ կուրսից արդեն պարզ էր, որ դա իմ մասնագիտությունը չի,
ես հանրային գրադարանում նստած, երբ որ պարապում էի քննությունների կամ բանի, մի կողքից էլ միշտ գեղարվեստական գրականություն էր։ Գնացի եւ ընդունվեցի Պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի հերրակա բաժին։ Այն ժամանակ ժուռնալիստիկայի բաժիններ չկային, էլի, բանասերներն էին դառնում լրագրողներ կամ բան։ Եվ երբ որ ընդունվեցի այդ բաժին, պիտի փորձեի մասնագիտությամբ աշխատել, այսինքն կամ դպրոցում ուսուցիչ կամ թերթում լրագրող։ Հասկացել եք, որ դա է ձեր առաքելությունը հարաբերական։ Այն աշխատանքը, որ ես սիրում եմ, սիրովանում եմ, անում եի, այսինքն պրակտիկ լրագրության մասին է խոսքը, մինչև այն պահը, երբ որ կարծես թե պրակտիկ լրագրությունից անցա ավելի շատ ղեկավար աշխատանքի, խմբագիր տնորեն, հետո արդեն ավելի շատ հրապարակախոսական հոդվածներ, բայց երկու տարի առաջ ամռանը, երբ որ մեղրիում էի, նորից վերադարձա, մի երկու հոդված իմ սյունակում Ալիք մեդիայում գրեցի, ակնարկատիպ հոդվածներ, եւ մեծ հաճույք էի ստանում, երբ որ գրում էի մարդկանց հետ, հանդիպում էի, զրուցում էի ու հիշում էի այն ժամանակվա ժուռնալիստական աշխատանքը։ Դուք ամուր կապերով կապված եք ձեր ծննդավայրի հետ, Մեղրիի հետ, եւ ամեն անգամ, երբ վերադառնում եք այնտեղից Երևան, մի տեսակ տպավորություն է, որոնք ճախտի մեջ եք ընկնում, քանի որ սոցիալական ցանցերում ձեր զգացողությունները անկեղծ կիսվում եք։ Փոշմանել եք, որ տեղափոխվել եք Երևան։ Սենց ասեմ, 90 թվականին հրավերը ստացա Այդին Մորիկյանը հրավիրեց աշխատելու Հայաստանի Հանրապետության թերթում, ես եկա, եթե մնայի այնտեղ, 90-ական թվականներին ես, երբ որ արդեն շրջանային թերթերը փակվում էին Երևան, ես աշխատանք չէի ունենալու, որովհետև ուրիշ բան անել այդ ժամանակ չգիտեի, բացի ժուռնալիստիկայից։ Հիմա չեմ կարող ասել, փոշմանել եմ թե չէ, իհարկե չեմ փոշմանել, որովհետև այդ ընթացքում, երբ որ աշխատել եմ Հայաստանի Հանրապետության թերթում, հետո Արմենպրեսում, հետո Մամուլի ակումբում եւ այլն, այսինքն միշտ եղել եմ ժուռնալիստական մթնոլորտում, միշտ եղել եմ ստեղծագործական մթնոլորտում, դա ինձ հնարավորություն է տվել նաեւ զբաղվելու, ավելի հանգիստ զբաղվելու գրականությամբ։ Այն ինչ որ անում էի Մեղրիում, գրում էի, բայց չէի պատկերացնում, թե ոնց պիտի անեմ, ոնց պիտի տպագրվեմ եւ այլն։ Առաջին, նույնիսկ առաջին պատվածքս, որ վերել եմ Երևան, հանձնել եմ Գարուն, վախվխելով էի մտնում, էլի, չէ իմանում, ոնց պիտի մտնես խմբագրություն, ոնց բարևես, ում բարևես, ոնց տաս այդ պատվածքը։ Իսկ ինչպես ընդունվեց առաջի։ Լավ, 85 թվականին հանձնեցի, 85 թվականի մոտորապես սեպտեմբեր-հոկտեմբերին հանձնեցի Գարունին, 87 թվականի ուրեմն հունիսին հրապարակվեց, այսինքն մոտ 1.5 տարի էի սպասել, իսկ այդ տարիներին Գարունը 1.5 տարի հերթ կանգնելը դա բավականին անես լավ առաջընթաց էր, էլի, այսպես ասած, այսինքն որ դեպ կարող էին տարիներով հերթ կանգնել, այնտեղ ով էր այդ ընթացքում տպվում Գարունում։ Օրինակ Լևոն Խեչոյան, օրինակ Վազգեն Սարգսյան, Կայնեն Խոդիկյան, այսպեսան։ Չգիտեմ, ես ոչ մեկի հետ չեմ մրցակցել, ես ոչ մեկին անձամբ չէի ճանաչում, եկել եմ մտել եմ խմբագրություն, պատվածքս տվել եմ բանի, մտել եմ Մերուժան Տեր-Գուլյանի մոտ, որ խմբագրի տեղակալն էր, ասել է բարեկամս Դար Հակոբ Մովսեսի մոտ, ես էլ տարել եմ Հակոբ Մովսեսի մոտ, Հակոբ կարտացել, ասել է կտպեք ու տպել այդ կամ։ Անդրադառնանք ձեր ծննդավայրին, հիմա ինչ է փոխվել Մեղրեցու կյանքում։ 90-ական թվականներին մի քիչ դժվարություններ էին, ինչպես ամբողջ Հայաստանում, 2000-ականներին մի քիչ շարժ սկսվեց, ավելի շատ Իրանի հետ, առևտրի բանի հետ կապված, այդ սահմանային առևտուրման մի խոսքով որոշ բանային, բայց վերջին երևի մի 10 տարում Մեղրեցին հասկացել է, որ գյուղատնտեսությունը իր ապրուստն է։ Ընդ որում գյուղատնտեսությունը, գյուղատեսական արտադրանքը ապահովում է բնակության մեծ մասի աշխատանքը իր ամբողջ ցիկլով։ Սկսած մրգի մշակությունից մինչև դրա առաքումը Հայաստանի քաղաքներ, նաև Ռուսաստան, նաև հիմա արդեն չրերը փակված գնում են մինչև Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես եւ այլն, այս ամբողջ ցիկլում տարբեր խավերի մարդիկ զբաղված են, ամբողջ այդ բերքահավաքի ընթացքում, այսինքն գյուղատնտեսության ընթացքում մարդիկ զբաղված են եւ կարողանում են իրենց ապահովել։ Սա ինչ վերաբերում է զբաղվածության առումով։ Մնացած կա հրաշալի երիտասարդություն, որոնք ոչ միայն աշխատում են, այլև
ժամանց են կազմակերպում, չգիտեմ, հանդիպումներ եւ այլն։ Այսինքն վերջին իրադարձությունները ոչ մի քիչ։ Պատերազմական իրադարձությունները բնականաբար կյանքը փոխել են։ Դա չի կարող չազդել, ազդել է բոլորի վրա։ Այսինքն երիտասարդությունը նաեւ մասնակցում է պաշտպանությանը, եթե հարկ կա, բարձրանում են դիրքեր, մեղրու դիրքերում ենտեղ։ Մեղրին այն սահմանային շրջանն է, որը միշտ կարող է թիրախ դառնա եւ դրա համար բնակչությունը ամեն դեպքում պատրաստ ու երիտասարդությունը ամենայն դեպս պատրաստվում է կամ գուցե պատրաստ է դրան, չգիտեմ։ Ձեր վեպերում մի գաղափար կա հարևանների հետ խաղաղ գոյակցության գաղափարը։ Հերոսի բերանով, օրինակ, դուք ասում եք, որ հաշտությունը միֆ է, բայց խաղաղ գոյակցություն հնարավոր է, ինչպես Եվրոպայում։ Մի քիչ այդպես չի։ Այսպես է, վերջին վեպում, առաջինում էլ կա այդ գաղափարը, վերջինում Սեթ Որդի Մկած Ադամի վեպում, հերոսը ասում է, եղբայրություն, բարեկամություն, քիրվայություն, դրանք բոլորը անհատական մակարդակի հարաբերություններ են։ Ասում եմ, ես չեմ հավատում ազգերի եղբայրություն, բարեկամություն հասկացության, որտեղ հավաքական ազգը հավաքական ազգի հետ եղբայրություն, բայց ազգերը իրար հետ, մանավանդ եթե հարևան ազգեր են, կամ կողք-կողքի ապրում են, կամ պատերազմում են, անկախ նրանից իրար ատում են, թե չեն ատում։ Եվ այլ գաղափար առաջ քաշում, ասում եմ, որպեսզի ոչ թե վերացական խաղաղության գաղափարն, ասում եմ, որպեսզի դու հարևանները քեզ հետ հաշտ ապրեն, դու պետք է այնքան ուժեղ լինես, որ չուզենան քեզ հետ կռվեն, այլ ուզենան քեզ հետ բարեկամություն չի ներեգություն, քեզ հետ հարևանություն անեն, հա, ապրեն, կողք-կողքի ապրեն, այդքան բան, այս գաղափարն է, ոչ թե վերացական խաղաղություն, ոչ թե վերացական եղբայր ժողովուրդ, կամ չգիտեմ, ես ինչը մեր եղբայր ժողովուրդն է, ինչը մեր թշնամի ժողովուրդն է եւ այլն, այլ այն, որ անգամ իրար ատող ազգերը կարող են, ձեզտումա Եվրոպայում տենց գժվում են իրար համար, չգիտեմ, ֆրանսիացին ու գերմանացին կամ ֆրանսիացին ու անգլիացին, պարզապես պայմանավորվել են, այլևս իրար հետ չկռվեն, կողք-կողքի ապրեն, էլի, այդքան բան։ Երկար տարիներ կռվելուց հետո, էլի, դարերով կռվելուց հետո։ Իսկ այս պահից մեզ մոտ հնարավոր համարում է։ Այս պահից եւ մեզ մոտ, եւ իրանց մոտ ավելի շատ այնտեղ Ադրբեջանում այնպիսի պրոպագանդա է գնացել, որ իրար նկատմամբ թշնամանք է հրահրվում։ Ընդ որում իմ հերոսը դարձյալ այդ վեպում ասում է, ես չեմ ասում բարեկամություն քարոզեք, ես չեմ ասում հաշտություն քարոզեք, ես ասում եմ պարզապես թշնամանք մի քարոզեք, դրանով սկսենք։ Երկու տեղում էլ, ընդ որում երկու հերոսներն են ասում, անում Աբկայում դա ասում է ադրբեջանցին, իսկ Սեթում դա ասում է հայը։ Ասում է, մի պարզապես թշնամություն մի քարոզեք, էլի, այդքան բան, երկու երկրներում, ասում է, հասկանում եմ, որ դա դժվար է, հասկանում եմ, որ անհավանական է, բայց երկուսի մոտ էլ առայժմ ես դա չեմ տեսնում, էլի։ Ձեր վեպերը պատմվածքները մեր ժամանակակից պատմության վավերագրումն են, սկսած խորհրդային միության փլուզումից, 88-ի շարժումը համազգային, երկրաշարժ, մարդկային հարաբերություններ, ճակատագրեր։ Բայց բարձրացված խնդիրներից ամենացայտունը անարդարության հարցն է, որ բարձրացնում եք, և մի տեսակ ընթերցողին էլ հուսահատության է հասցնում այս զգացողությունները, ինչպես հաղթահարել դա ընդհանրապես կյանքում այս հուսահատությունները։ Հետաքրքիր տպավորություն եք ասում, Հասմիկ, ես համենայն դեպս այդպիսի բան չեմ տեսել, որ ես հուսահատության եմ հասցնում, ընդհակառակը փորձում եմ լավատեսել։ Ընդհանրապես անարդարությունների տեսնելով, մարդը ինչ… Նախ սենց ասեմ, ես չեմ կարծում, որ հուսահատության կամ անարդարության կամ ինչ-որ բանի դեմ բան եմ գրում։ Ես ընդհանրապես չեմ իմ պատկերացում գրականության մասին մի քիչ ուրիշ, այս մի անգամ էլ մի հարցազրույցում ասել եմ, իմ գրականությունը կամ այն ինչ որ ես գրում եմ, դա որևէ առաքելություն չունի։ Նա ոչ հուսահատացնելու համար է, ոչ հայրենասիրության մղելու, ոչ չգիտեմ, ավելի լավը դառնալու, ոչ իման։ Պարզապես ես ասելիք ունեմ տպավորություններ։ Հա, պարզապես ես ինչ որ բան ունեմ ասելու, գրում եմ, թե հետո ընթերցողը դա ոնց է անկալում, մեկը անկալում է դա որպես, չգիտեմ, սև ակնոցներ դրած բանը նայելով, հետհեղափոխություն իր եզրերով պատմվածքաշար վիպակի մասին այդպիսի գրախոսություն էլ է գրվել, էլի, որ ես ինչ եմ անում, էլի, բան, մի ուրիշ ընդհակառակը դրա մեջ լավատեսություն է տեսնում, այդ ամեն ինչը արդեն ընթերցողի գործն է, ես դրա հետ գործ չունեմ, այն հայտնի խոսքը չէ, ես պատասխանատու եմ նրա համար, ինչ որ ասել եմ, ոչ թե նրա համար, ինչը դուք եք հասկացել։
անթատ պայքարի մեջ է ձեր հերոսը, չէ՞, թե կուզեն ձեր վեպերում։ Հա, ընդհանրապես մարդը ինչպես պետք է ապրի այդ անարդարությունների հետ։ Նախ այդ պայքարի բանը գիծ ավելի շատ բանում է, ապկայում է, սեթը մի քիչ ավելի որոնող հերոսը, ինքը ման է գալիս, թեպետ աստվածաշնչյան շնչյան սեթը արարողն էր։ Իմ սեթը ավելի շատ որոնում է, ելքեր է որոնում բան։ Ախր, ես չգիտեմ այդ անարդարությունների դեմ պայքար բան ո՞նց է ընկալվել։ Այ ես դեռ խնդիր չեմ դրել էլի, որ ինչ որ ինքը հերոսը պայքար եկամ, ես պայքարեմ, ես դա գուցե ենթագիտակցորեն ա եղել։ Միգուցե դուք ձեր կյանքում գրելով եք դրա դեմ պայքարում, բարձրացնելով այդ հարցը։ Կարող ա, չգիտեմ, երևի իմ գործն էլ, իմ առաքելությունն էլ երևի դա ա կամ իմ գործը դա ա, ինչ որ բանի մասին գրել, հետո ընթերցողները ինչքան են, չգիտեմ։ Դե պետք է կարողանաս այս հասարակության մեջ անարդարության կողքը նաև արդարություն տեսնել, եւ եթե այդ արդարությունը տեսնում ես, գնալ դեպի դա էլի։ Facebook-ում անթատ կարդում ենք սուր հումորներ, ծաղրանքներ, նույնիսկ սարկազմ, նաև ապաշնոր քաղաքական գործիչների հասցեին։ Երբևէ եղել է, որ ձեզ ինչ-որ կերպ ուղերձներով հասկացնեն, որ մի քիչ ավելի մեղմ եղեք։ Չէ եղել։ Կամ համարյա չի եղել, էլի, չեմ հիշում ամենայն դեպս։ Հետո ես աշխատում եմ վիրավորական բաներ չգրել, էլի։ Դասերակցական։ Դե հումոր է, էլի, հումոր է, էլի, ընդհանրապես հումորները թափառող սյուժեներ են, այսինքն այն ինչ որ ես հարմարացնում եմ կամ վերափոխում եմ, վերախմբագրում եմ մեր քաղաքական գործիչների մասին, մի ուրիշը մի ուրիշ երկրում կարող է իրաց քաղաքական գործիչների մասին գրի։ Այդպես աշխատում եմ աշխատում եմ ընդհանրապես վիրավորական բաներ չգրել, երբեմն չի հաջողվում, երբեմն ստացվում է կամ ինչ որ մարդիկ դա անցալում են որպես վիրավորանք այս կամ այն մարդու ասցեին, բայց հլա չի եղել, որ ինձ ինչ որ այդ հումորների համար ինչ որ բան ասեն։ Իսկ եղել է, որ ինչ որ հարց եք բարձրացրել, հետո զգացել եք, որ ուղվել է դա, այսինքն տեղ է հասել ձեր նկարը։ Հա, եղել է։ Շատ է եղել։ Օրինակ 2009 թվին էր հերոստատեսության ռադիոյի մասին օրենքում մի հատ փոփոխություն էին արել, ոնտեղ միջազգային մի հատ փաստաթղթի անուն գրված էր մի հատ ահավոր ձևով, ես մի հատ այդպես այն ժամանակ հոդված գրեցի մի հատ բանում, եթե չեմ սխալվում, առավոտում էր, գրեցի հոդված այդ մասին, որ ես ամոթ է, էլի, գերագույն ազգային ժողովի բանը փաստաթուղթը ընդունել ու այսպիսի ահավոր սխալով, հետո իմացա, որ դա ուղվեց, այսինքն արագ էլի, առանց ինչ-որ բանի օրենքում փոփոխություն։ Էլի եղել է, որ նույն հեռուստատեսության ռադիոյի մասին օրենքի էլի փոփոխության վերաբերյալ, էլի հոդված եմ գրել, էլի շատ արագ դա փոխվել է։ Այժմ հոդվածներով էր ուղերձները Facebook-ի չեմ գրում, որը ինչ-որ բան կարա փոխի, էլի, կատակն է։ Ձեր գործունեության մի մեծ շրջանում անկախացումից հետո ղեկավարել եք պետական լրատվամիջոցներ, Հայաստանի Հանրապետություն, Արմենպրես։ Երբևէ կաշկանդվածություն չի եղել մտքի ազատության առումով։ Կաշկանդվածություն չի եղել, բնականաբար ես փորձել եմ հնարավորինս ազատ լինել, բայց հենց որ բախվել է, հենց որ փորձել են կաշկանդել կամ ինձ ասել են հաջողություն, կամ ես եմ ասել հաջողություն։ Բայց որ դեպքում եք ասել հաջողություն։ Արմենպրեսում։ Արմենպրեսում աշխատելուց ես հասկացա, որ այլևս չեմ կարող շարունակել, դիմում գրեցի եւ դուրս եկա։ Հենց այդ նույն պատճառով։ Այդքան էլ այդպես չէր, այլ զգում էի, որ միտումները գնում են լրատվամիջոցների, դեպի լրատվամիջոցների գործունեությունը սահմանափակելու, էլի, այդվում նաև պետական լրատվամիջոցների, փորձում էի հնարավորինս ազատ տեղեկություններ տարածել, բայց զգացի, որ միտումները գնում են դեպի դա, կամաց-կամաց իշխանությունը գնում է դեպի դա, եւ մանորեցի, հրաժարական տվեցի, դուրս եկա եւ այլևս որոշեցի, որ պետական լրատվամիջոցում չեմ աշխատելու։ Այդ օրվանից հիմնականում ազատ փորձագիտի կարգավիճակում եմ, մամուլի ակումբում, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեում, հետո ընդհանրապես ազատ։ Իսկ դասախոսական գործունեությունը ինչ դեր ունի ձեր կյանքում եւ նոր սերնդի մասին ինչ կասեք, օրինակ արժե համակարգային փոփոխություններ կան ձեր սերնդի եւ նոր սերնդի։ Դասախոսական աշխատանքը իմ ամենասիրելի գործերից մեկն է,
հատկապես վերջին 12-13 գուցե 15 տարում ջահելության հետ շփվել է, իրանց հետ աշխատել եւ այլն։ Փոխվում են, ասենք 15 տարի առաջվա սերունդը ուրիշ էր, հիմա ես հիմա իմ խմբում, դասավանդած խմբում 2002, 2003, 2004 թվականի ծնված երեխաներ։ Պատկերացնում եք, չէ՞, տարբերություն, այսինքն 45 տարվա մոտորապես տարբերություն, 40-45 տարվա տարբերություն է իմ ու իրանց մեջ։ Բնական է, որ իրանք ուրիշ տեղ են ապրում, ուրիշ արժեքներով են ապրում, բան։ Հա, ես իրանց ասում եմ, դուք վատը չեք, դուք շատ լավն եք, բայց երբեմն լինում է, բայց դա դիսկոմֆորտ չէ, ես իրանց ցեմ սորում, իրանք էլ ինձից էլի, այսինքն, երբ որ դու չես կարծում, թե դու ամենագետ ես եւ պիտի ուսանողներին ինչ-ի՞ց վերևից նայես, բան, ես ալ իրանց այդ մարդավարի զրույց ես անում, հասկանում ես, որ իրանք էլ քեզ տալու բան ունեն, էլի։ Լիքը բան կարաս իրանցից վերցնես։ Չնայած կրկնում եմ, իրանք բոլորովին ուրիշ տեղ են ապրում։ Ես հիմա արդեն գալիս այն պահը, որ երևի ժամանակն է, որ ես թողնեմ դասախոսական աշխատանքը։ Երևի էլի, չգիտեմ, մի տարի հետո կամ երկու տարի հետո, ա որովհետև այդ սերնդին արդեն նոր երիտասարդներ, երիտասարդ դասախոսներ են պետք, որոնք իրանք ավելի հեշտ կհասկան։ Ավելի հեշտ կլինի իրանց այդ շփումը։ Ինձ համար այն, որ ասում են, դա փորձ է, գիտելիք է, չգիտեմ ինչ է, ինչ է, փորձ գիտելիք, որ նա, որ իրանցից մի երկու գիրք ավել եմ կարդացել, դա նշանակում է դառա ավելի գիտակից, իրանք համար, իրանք այլ արժեքներ են գործում, ոչ թե այլ արժեքներ, այլ իրականություն է, էլի, չէ, այլ իրականություն է, իրանք ուրիշ ձև են ապրում, ոչ մեզ նման, իրանք առանց բանի, առանց այդ սմարթֆոնի իրանց կյանքը չեն պատկերացնում։ Հա, եւ հետո պետք չէ՞լի բոլորին միատեսակ գնահատել։ Ոնց որ բոլոր սերունդներում կան ամենջով հետաքրքրվող երեխաներ, կան որ շիմանով չհետաքրքրվող երեխաներ, կան միջին, այսպես ընտունակության երեխաներ, կան շատ ընտունակության երեխաներ, պարզապես պետք է դրանց մեջից ընտրել նրան, որի հետ կարող ես աշխատել ու աշխատել։ Ես այդպես էլ անում եմ, այսինքն ասենք ունեմ 11 հոգանոց վարպետության խումբ, 11 հոգանոց վարպետության խմբից, եթե 7-8-ի հետ կարողանում ես աշխատել, իրանք քեզ հասկանում են, բան լավ է։ Եթե 5-ի հետ, էլի լավ է։ Ջայլություն կա, որ ասենք միանգամից ձգտում է ընդհատ աշխատելու, ուզում անպայման երևա եւ այլն։ Այդ ամեն ձևի էլ կա, էլի ջայլություն, այսինքն դու ես ընտրում ում հետ ես աշխատում։ Ես ընդհանրական գնահատական երբեք ոչ սերնդին, ոչ որևէ մեկի չեմ կարող տալ, որովհետեւ այդպես դժվար է, ամեն մարդ անհատականություն է, դժվար է բոլորին միասնականացնել ու ասել բոլորը ապրում են մի արժե համակարգում։ Դա սխուսական աշխատանքում ես փորձում եմ, ես իմ բոլոր ուսանողների հետ, ուրեմն առնվազն կիսամյակում մի անգամ անհատական զրույցներ եմ ունենում, առանձին, ոչ մեկը չի իմանում, ինչի մասին ենք զրույցում, ինչ ենք անում, ուզում եմ հասկանալ այդ երիտասարդին, որ ուղղությամբ կարող եմ ավելի զարգացնել, ինչ ինքը, պարտադիր չի, որ ինքը վաղը լրագրող դառնա, բայց ինչ որ բաներ, զրույցներ, բան իրա մեջ կարող են ինչ որ բաներ փոխել, պատկերացումներ փոխել, բան կամ չփոխել, կարևոր էլ չի, որ փոխել, պարզապես մենք իրար հասկանանք։ Հարց մեդիա փորձագետին, այս շաբաթ Հայաստանում մեդիագրագիտության շաբաթ է, որոնք են մեդիագրագետ լինելու ձեր հիմնական ուղերձները։ Առաջին, չվստահել են ամեն ինչին, ինչ որ գրված է, եւ չգրել, որովհետեւ մեդիագրագիտությունը ոչ միայն ընթերցելն է, այլև տեղեկություններ փոխանցելու գրագիտությունն է, եւ անմիջապես ուրիշներին փոխանցել այն, ինչ որ կարդացել ես ու քեզ դուր է եկել ու քեզ թվում է, թե դա ճիշտ է։ Էլ չեմ ասում, քո ինչ որ բաներ տեսնում ես հեռվից հեռու, անմիջապես փոխանցել։ Հիմնական ուղերձը սա է, միշտ ստուգել մի քանի աղբյուրից այն տեղեկությունները, որը ձեզ գալիս է, ինքներդ չփոխանցել, ինքդ չփոխանցես չստուգված տեղեկություններ եւ զերծ մնաս կոնֆլիկտներից, որովհետեւ մեդիագրագիտությունը ենթադրում նաեւ շփում, հիմա ասեմ, ենթադրում է նաեւ շփումներ մարդկանց հետ, շատերի համար, որոնք նստած են մոնիտորի առաջ ու սոցիալական ցանցում ինչ-որ բան են գրում, իրենց թվում է, թե իրենք անշունչ առարկաների հետ են զրուցանում, իրենք մոռանում են, որ այն կողմ մի ուրիշ մարդ է նստած այդ բանի առաջ։ Այսինքն, այդ շփումների դեպքում, մանավանդ երբ որ հրապարակային շփումներ ես, կոռեկտություն, այդքան բան, իրար հարգել եւ այլն։ Ու այդ լսարանի համար, որը քեզ թվում է, թե չկա գոյություն, չունի ինչ-որ վիրտուալ աշխարհը, դրա համար ինչ-որ կերպ բաներ չտարածել։
Ăsա, այն մնացածը ածանցյալը, այսինքն այն մնացածը սովորեցվումը, կամաց-կամաց զարգացվումը, բայց բխում են այս սկզբունքներից, կարծում եմ սա է։ Հարց ճանապարհորդին, սիրում եք Արևմտյան Հայաստանում, ոչ միայն, ճանապարհորդել և վերջերս օրինակ համշենում էիք, դա ձեր համար հայրենիք է։ Համշենը Ծովափիան մի տարածք է, որ 8 թե 9-րդ դարերում այստեղից գնացած հայերին բյուզանդացիները ու արաբներից թե պարսիկներից պրսնելու համար գնացել են մի ամբողջ տող և բյուզանդացիները Սև Ծովափին տարածք են տվել, որպեսզի այնտեղ հայկական իշխանություն են ստեղծել ու բավական երկար ապրել, մինչև որ բյուզանդական կայսրությունը փլուզվեց ու այդտեղ եկան ոսմանացիները։ Այսինքն դու ամեն դեպքում գնում ես, տեսնում ես, հրաշալի, ասում ես, չի լավ, որ հայկական մեծ իշխանություն ա եղել, բայց դա Արևմտյան Հայաստան չի։ Արևմտյան Հայաստանը, ոչ թե իսկ Արևմտյան Հայաստանը, Վան, Մուշ, Կարս, Արդահան եւ այլ, ինձ համար չեմ կարող ասել, որ հայրենիքը, որտեղ իմ հայրենիքը Սյունիքն ա, Մեղրին ա, ամեն փոքր հայրենիքը, Հայաստանը հայրենիքը, բայց ես միշտ ասում եմ, որ այդտեղ պետք է գնալ տեսնել։ Ես գիտեմ մարդիկ, որոնք ասում են, ես Թուրքիա չեմ գնա, ես ասում եմ, ես Թուրքիա չեմ գնում, ես գնում եմ Արևմտյան Հայաստան, ես գնում եմ տեսնել, թե մենք ինչ ենք կորցրել, որպեսզի հասկանանք այն կորուստների գնով, հասկանանք, որ այստեղ չենք կարող կորուստ, իրանք չունենք կորուստ տալ և ատամներով պահենք սա, որպեսզի վաղը մյուս օրն էլ Սյունիք չգնանք, իբրև զբոսաշրջիկ էլի, ասենք ինչ-որտեղից Երևանից ենթադրենք, հա։ Մի հատված եմ կարդում վերջում ձեր վեպից։ Աստված լեռների մեջ գաղտնիքներ է թաքցրել, որոնք մեզ հուշում են ապրելու իմաստը, և եթե դու ծանոթ ես այդ գաղտնիքներին, կյանքը հեշտանում է, ձեր ապկայի խոսքերն են։ Շարադրություն է, ներված 8-րդ դասարան։ Այո, ինչ են ձեզ հուշում լեռները, որն է ապրելու իմաստը։ Օ, այնքան բարդ բան հարցրեցիք։ Այ, ճիշտ ասած, անկեղծ այդ հարցի պատասխանը ես չունեմ։ Չունեմ պատասխանը, անկեղծ չունեմ։ Ես կյանքի իմաստը որն է, ադե ապրում ես, էլի մարդկանց հետ։ Իսկ ինչքանով է հեշտացնում լեռները ձեր կյանքը։ Հա, լեռները, որ գնում եմ, սենց ազատություն եմ զգում այդքան բան, այսինքն այդ, գիտեք, շատերը դաշտավայրերում, հարթավայրերում են ազատություն տեսնում, ես լեռներում եմ ազատություն տեսնում, հենց որ բարձրանում եմ Մեղրու լեռնանցքի 2535 մետր բարձրության վրա, այնտեղ ես նայում եմ դրախտի ձորին, դա Մեղրու ձորն է, էլի, հա, ես զգում եմ իմ ազատությունը։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր և արժեքավոր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրը Մեսրոպ Հարությունյանն էր, առայժմ։ Անարդարության կողքին պետք է տեսնել նաև արդարությունը և գնալ այդ ուղղությամբ։ Այնքան ուժեղ եղիր, որ հարևանը չուզի քեզ հետ կռվել։ Բարեկամությունն ազգերի միջև միֆ է, դա անհատական մակարդակի հարաբերություն է, բայց ազգերի միջև թշնամանքի քարոզն էլ անթույլատրելի է։ Անգամ երբեմնի թշնամի ազգերը կարող են հաշտ ապրել կողք-կողքի, ինչպես Եվրոպան է հասել դրան։ Արևմտյան Հայաստանի օրինակով հասկանանք, որ հիմա պետք է ատամներով պահենք Հայաստանը։ Մեսրոպ Հարությունյան